Կյանքում լինում է բաներ, որ լսած ես լինում ինչ-որ մեկի մասին, բայց չես ուզում որ ճիշտ լինի։ Լիկա, հանգստացի, ինչ ես տառապում։ Համ էլ լավ էր, որ տեսար։ Ինչն ա լավ։ Որ հասկանաս, որ սաղ իրանց կյանքով են զբաղված, դաժե հերդ։ Մի հատ բան ասեմ, կարող ես զարմանաս։ Ես էս հիվանդությանը շնորհակալ եմ։ Սրա շնորհիվ ես էս կյանքում այնքան բան նկատեցի։ Այս կօգնի։ Հույս ունեմ կօգնի։ Դու վստահ ես, որ Արմանի հետ ամեն ինչ նորմալ է։ Իսկ ինչ պետք է լիներ։ Մարդը ուղղակի հոգնում է։ Բարև ձեզ։ Էս Լիկան ձեր հետ չի։ Չէ, հիմա չէ։ Տղեկ կային, զանգեցին։ Մի խոսքով, դաժե իմացանք ում հետ երբ ումից են առնում։ Այն ինչ իմացա Արտյոմի մասին, իմ համար նորություն չէր։ Ո՞ւր ես եղել այսօր սաղոր, Լիկա աղջիկ։ Ես մի տեղ կարդացել եմ, որ Ալյասկայում, դե Ալյասկան գիտես էլի, Ամերիկայի ամենամեծ նահանգն է։ Իմացա։ Էդ կարևոր չի։ Մի մարդ բուժվել է։ Մինչև դու այստեղ տանը բոլորիս մասին հոգ ես տանում։ Մտածում ես նենց անես, որ մենք հաշտ ու համերաշխ լինենք, ինքը այնտեղ ուրիշի հետ է հանդիպում։